Պարոն Միրզյան, այստեղ հայտարարություն հնչեց, որ մենք բոլորս որոշել ենք ցրել ազգային ժողովը։ Ես ուզում եմ իմանալ, ազգային ժողովը այդպիսի որոշում ընդունելու իրավունք ունի, եւ երկրորդ, այդպիսի որոշում կա, որ մենք որոշել ենք ցրել ազգային ժողովը։ Սա ի՞նչ հայտարարություն է։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար, պարոն Պետրոսյան։ Անշուշտ հարցը չի վերաբերում ոչ նստաշրջանի, ոչ մարտի 23-ին գումարվող հերթական նիստերի օրակարգին, որին նվիրված էր իմ քիչ առաջ հնչեցրած ելույթը կամ նախադասությունը, ինչպես ուզեք, բայց չեմ ուզում անպատասխան թողել հարցը։ Բնականաբար ազգային ժողովը այդպիսի որոշում ընդունելու իրավունք չունի եւ այդպիսի փորձել չի արել, բայց ակնհայտորեն դուք էլ հասկանում եք, բոլորն էլ հասկանում են, խոսքը խմբակցությունները ներկայացնող կամ խմբակցությունների կամ խմբակցությունները ներկայացնող քաղաքական ուժերի առաջնորդների վերջերս հնչեցրած հայտարարությունների մասին է, որտեղ ազգային ժողովի ըստ էության 3 խմբակցություններն էլ առնվազն անշուշտ անկախ խմբակցություններ չընդգրկված պատգամավորներին սա չի վերաբերում կամ մասնակիորեն վերաբերելի է, բայց խմբակցություններ առնվազն 3-ն էլ, եթե հիշողությունս չի դավաճանում, հայտարարություն են արել, որ երկրում ստեղծված իրավիճակի հանգուցալուցման լավագույն ձևը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են եւ նույնիսկ կոնկրետ ժամկետի մասին հայոց համազանությունը ձեռք բերվել եւ հայտարարություն է հնչել։ Շատ վստահ պնդել չեմ կարող, այս երաշխիքներ ներկայացնել չեմ կարող, բայց ենթադրում եմ, որ պարոն Սիսակ Ափրելյանի ասածը սրան էր վերաբերում։ Հարցականք։ Ես էլ եմ ենթադրում, որ դրան էր վերաբերում, համենայն դեպս մասնագիտությամբ իրավաբան լինելը անձին պետք է զսպաշտպիկ լինի իր արտահայտությունների սահմանները ճիշտ գծելու հարցում եւ կանգնել ասել, որ այստեղ բոլորս որոշել ենք, որ խորհրդարանը ծրվելու է, սա կարծում եմ իրավաբանորեն գրագետ հայտարարություն չէ, առավել ես չեմ ուզում անդրադառնալ հարցին, թե որքանով է իրավաչափ եղել վարչապետի կողմից միանգամից հայտարարել, գրառում անել, որ այսինչ օրը լինելու է ընտրություն, դա այլ հարց է, բայց կանգնել խորհրդարանում ասել, մենք այստեղ բոլորս որոշել ենք, որ խորհրդարանը պետք է ծրվի, դա իրականությանը չհամապատասխանող եւ իրավաբանորեն գագիտությունից հեռու հայտարարություն է։ Դե գիտեք, այս իրավիճակում լավագույն լուծումը կլիներ թերևս, որ դուք երկու իրավաբաններով ինչ-որ առանձնազրույցն ունեք, այն կամ տեսական քննարկումներ անեք, եւ համենայն դեպս չեմ կարծում, թե ես դի հարցին պատասխանեմ, բայց համաձայն եմ, որ բոլոր քաղաքական գործիչներն էլ իրենց հայտարարություններում պարզ է, որ քաղաքական քաղաքական խոսք են ասում եւ իրավական 100%-անոց ճշգրտության խնդիր երբեմն կարող է չլինել, որտեղ ալեգորիաների են դիմում, օրինակներ են բերում, պայմանական վայճ բերումներ են անում եւ այլն։ Խորդ կտամ քննարկել պարոն Գաբրելյանի հետ, ինչը որ սիտուացիայում զսպասշապիկ լինի։